լավ, տեսնում եք ինչա կատարվում։ Ճանապարհից մարդիկ մեքենաները կանգնացնում են, միանում են։ Գիտեմ, ֆանտաստիկա, նորմալ ամեն ինչ, շատ ձյավա մեր հայրենակիցները։ Գրեթե տենց մարդ չկա, որ անտարբեր անցնի։ Բոլորը ողջունում են, մոտենում են, միանում են շարժմանը, ինքնաբուխ ազգը ոտքի ականգնում և հուսով եմ հաղթանակը երկար սպասեցնել չի տա և մեր միասնական ջանքերը մեկ տեղելով կհասնենք մեր ցանկալի նպատակների։ Հաջան Արմեն, մի ռոպե կանգնեք, չգիտեմ, այ հալո,